Շնորհավորում եմ նրանց, վերջապես կուսակցություն կարողացան գրանցել այն մասով, որ վերջապես կտեսնենք թափանցիկությունը գոնե, որտեղ մեր ձևով շարժման գործընթացներում անընդհատ ֆինանսների հսկայական ծավալի ծախսեր տեսնում հասարակությունը, բայց թափանցիկություն չկար եւ նրանց ոչ մեկ հաշվետվություն չէր տալիս, տեղեկացնում եմ նրանց, որ նրանք պարտավոր են արդեն հաշվետվություններ ներկայացնել իրենց ծախսերի վերաբերյալ եւ ունեն սահմանափակումներ կուսակցությունների նվիրատվությունների մասով, իրենց բյուջեի մասով Երկրորդ նկատառումս այս թեմայով նրանց անվանման վերաբերյալ է, որովհետև ես կարծում եմ ցավոք սրտի ձեր գումարները էլի վատնում եք անիմաստ տալով ինչ որ քաղ տեխնոլոգների եւ PR-շիկների, որովհետև առնվազն ձեր անունը մեր ձևով է, դուք տենց ձևիստներ եք մնացել ու բան չի էլի նորություն չեմ ասի, որ հասարակության մոտ գոնե այս մի քանի ամիսը ինչ որ մի ձեր ֆինանսավորված լրատվամիջոցներով դարձել եք արդեն այդ անվանման փայտնի, հիմա փոխել եք ուժեղ Հայաստան, ուժեղ ղեկավար, ուժեղ ձեռք, դա այդ սովետական մտքերից մի քիչ կարելի էր վազն անցնել, եւ դա իրականում տեխնոլոգիա է, որը կիրառվել է հետսովետական շատ պետություններում, ուժեղ մարդ, ուժեղ առաջնորդ, ուժեղ պետությունը կապելով իրար, որովհետև ուժեղ պետությունը ուժեղ ինստիտուտների մասին է, ոչ թե ուժեղ առաջնորդի մասին է։ Ուժեղ պետությունը ինքնին իր կոմպետենտությամբ, ինտելեկտուալ արժեքներով, մարդկային կապիտալով եւ այդ ամենով է զարգանում, ոչ թե ինչ որ ուժեղ ձեռքի միջոցով, որը նրանց գաղափարախոսությունն է եւ հերթական անգամ նորից սխալ թիրախ են ընտրել PR-շիկներն ու քաղաքական տեխնոլոգները